Այսուր ենք եկի։ Իդ ինչա։ Հա, տերևը թափվել է գետնի։ Բայց ինչ ադելն է, կողքդ ինչա։ Ջուրը ուրա։ Բարի ձեզ։ Ձեզ հետ է Ահարոնը ու ձեր սիրելի Ադելինան ու Աննան։ Ինչի։ Հա։ Հա, այսօր մի քիչ ուրիշ ձևի վիդեո եմ պատրաստել ձեր համար։ Տարբերվելու է մյուս օրերի վիդեոներից հիմնականում նրանով, որ հաստատ այս անգամ շատ չեմ խոսալու, որովհետև այս անգամ ուզում եմ ձեզ ցույց տամ մեր, չգիտեմ, աշնանային դիլիջան ասեմ, թե ուղղակի աշուն ասեմ Հայաստանում, որովհետև ես միշտ ուզեցել եմ այս սեզոնին գամ ստեղ նկարեմ, ֆոտոներ, վիդեոներ ունենամ, բայց միշտ չէր ստացվում, միշտ հենց տեսնում եմ, որ ցենց արդեն ցենց սիրուն փարթամ գույները փոխվել է բան, բայց չէի կարող հարմարացնել գայ, միջև գալիս է արդեն տերևները թափած է լինում։ Հիմա այս պահին մենք գոշի լճում ենք, եկել ենք ընտանիքով մի քիչ վայելենք, տեսնենք այս սիրունությունը, նկարվենք, չգիտեմ, նկարենք, ձեր համար սիրուն վիդեո պատրաստեմ։ Ու գնանք տուն, այսքանը։ Դե դուք վայելեք սիրուն տեսարանները, թե ստեղից, թե ուրիշ հատվածներից, որոնք նկարել եմ մոտորերս։ Դուք երեք պետք է պրոստե իմ ջղայնությունը տենայիք։ Այս արդեն հաջորդ օրն է։ Ես երեք որ եկա որ նկարեի, ցենց սապարկս դրեցի, բացեցի, ցենց որ դրոնը հանեմ։ Ու այսի չկար։ Ոայ ոնց էի ջղայնացե։ Այս սրա նման։ Այմեն օրից, դուբլ դվա։ Ինչ որ երեք ասել էի, շարունակենք վայելը։ Ես լուրջ հուսով եմ, որ ձեր դուրը կգա այս վիդեոն, որովհետև իմ համար էսի շատ մեծ նշանակություն ունի, հա, կարող է եւ ավելի լավ կադրեր եք տեսել ուրիշների կողմից, բան, բայց իմ համար անձամբ էսի շատ կարևոր բան է, որովհետև ասում եմ, ես ինչ արշավներ եմ գնում, չեմ կարողացել նորմալ այս սեզոնին գամ ստեղ նկարեմ, բայց հիմա քան որ ստեղ եմ ապրում, կարելի ասել, հազիվ ստացվել է։ Որ ինչքան նայում կողքերս, հազում եմ նկարեմ, բայց հետո գիտակցում եմ, որ այդքան զայրատկա չունեմ, Բաց հետել էտի արդեն նկարել եմ։ Ես ուզում եմ ուղղակի ձեզ այսօր սիրուն տեսարաններ ցույց տալ, սիրուն կադրեր ցույց տալ աշնանային գույներով։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը։ Հուսամ ձեզ դուր եկավ։ Բաժանորդագրվեք, լայք դրեք վիդեոին, մեկնաբանություններում գրեք, ինչ եք ուզում տեսնել, ձեզ դուր եկավ թե չէ։ Ձեզ հետ էր Ահարոնը։ Կիսվում էի աշնանային Հայաստանի տեսարժան վայրերով։ Հայաստանի փոքրիկ մասով, բայց ամեն դեպքում էլի շատ սիրուն է։ Ճանաչեք մեր երկիրը, առողջ եղեք ու հաջողություն ձեզ։ Այ փափուկներ թռնի մեջ, հա։ Չիլնի, չէ, ասենք գաստեղ, պրոստը լռություն է, բնություն է, քամու ձեն է, տերևների թափելը, որիշքան բան կա լսելու, ծիտիկների ծալվելոց է էլի ասեմ։ Պետք է անպայման գազ զելեն, տելա։ Մենք հանգիստ, ասենք ժամից ավել աստեղ ենք, կայֆ հավես մեր համար նստած ենք, վայրում ենք պրոստը, որ նայում ենք ողքերդ, հիմա չէ։ Ուզում ես հելես գնաս։ Մեկ ասում ես բռնես ասես լավ էլ անջատեիք ասենք հանգիս լրվենք բանման իրանք չէ եկել են քեֆանելու իրանք ու չեն եկել այստեղ պրոստը ինպես է շշն ստենստեն այն լճին բա խորոված է հեսա կայնի հեսա 5 րոպեից շա շշում են մեծ մասը սենց մարդիկ որ գալիս են այստեղ այն որ տենին այսին սիրուն ա բան բայց ասենք իրանք թքացնեն այդ տեղինքի մաքրության վրա ընթացքում է ճանապարհին գալուց 95% վստահ եմ որ թափել են որտեվ շատերը տենց են անում ու դեռ կանեն ու իրանք դեռ կշատանան Ցավոք սրտից ասենք սենց էլի ասենք գալիս են ու սաղ տեղանքը փչացնում են։ Տաշի